Բարի լույս։ Առավոտից ինչ ես վերցրել։ Կատլետ, էսա, սպասի, գալիս եմ տամ։ Առավոտից այ սենց եմ, որ ասում եմ 7-ը ձեռով 8-ը գործ ես անում, մի իմնա։ Էս քանի օր ա, սիրելիներ ջան, համ ձեր հետ զրուցեմ, համ էս սիրունությունից օգտվեմ։ Կրեմը սկսել եմ, բայց դրանից այն կողմ դիմափոշի, բան, սենց ոչ մի բան չեմ արել, համ էլ վաղուց ա էս ֆորմատի վիդեո էլ չեմ, չէ, արել, մի արանք հավեսով նստում էի, կրեմը տեղը տեղին քսում, ճիշտ ա, հմի էլ դոզ կրեմ չունեմ, նա մի քիչ ուրիշ կրեմ էր, նա մի քիչ ուրիշ հաճույք էր, ինչքան էլ գիտեմ, արտադրությունից դուրս ա եկել, բայց շատ-շատ լավն ա, նայել եմ, շատ հավանում, ինչևէ, էս highlighter քսելն էլ եմ շատ սիրում, ամեն դեպքում վռազում եմ, որովհետև էս մի 3 ու 4 օր ա ես ուզում եմ գնացած լինեմ Վանաձոր։ Գնամ Վանաձոր, մի հատ շատ-շատ լավ կին կա, իմ հետևորդներից ա, միշտ իրանց տուն գնում գալիս սենց բաներ, ու էս վերջերս հա մտքովս ընկավ, որ գնամ, դեռ այն օրն էի ուզում գնամ, էն էլ ճնշումս թռել էր, ես չգիտեմ, թե եսի մենուր, ու գլխացավ, ու էս, ու էն, բայց դա պատճառ ուներ, դրա համար էր տենց, այնպես չի, որ դեղերը սուտ էին, չօգնեցին, չէ, ես լավ տեղը տեղին սթրեսի մեջ էի ընկել, դրա համար էլ տենց էր եղել, հլա դուք էլ ասեք տնամ, դուք էլ եք իմ նման, օրինակ մամաս սենց դնում ա ու քսում, իմ մոտ չի ստացվում, ես պիտի պարտադիր մի ձեռով օգնեմ, այն մյուս ձեռով քսեմ։ Ահա։ Էս հլա իմ մի աչքը, անցանք երկրորդին։ Այսքան բան։ Սրանից պրծանք։ Կմնա շրթներկը, էդ էլ հետո ճաշը տաքացրել եմ։ Ալեքսիս չեմ տվել, որովհետև 7 ձեռով 8 գործ եմ անում, այ այդ տարբերակն ա։ Պատրաստություն էի տենում, ինչ վերցնեմ, ինչ տանեմ հետս, ու երեկվա վլոգն էլ, էն ուր տվի։ Երեկվա վլոգն էլ, եթե տեսել էիք, Աստված ջան, ուր դրի։ Սկլերոզ։ Ուզում եմ էս տանեմ իրանց նվիրած լինեմ, չգիտեմ, ճիշտ ա, պատվիրել էի իմ համար, բայց թե մի տեսակ մտքափոխվեցի, ուզում եմ տամ իրանց, նվիրեմ իրանց։ Էս պարոնի աչքերը ճպճպոսն ընկավ, որ էս խի ա մաման իրա նվերը տալիս ուրիշին, բայց սա նվեր չի, սա իմ պատվերն ա, երեկ եմ տեղադրել։ Մի խոսքով, հաց ես ուզում ուտես, արի դե։ Չէ, Ալեքս ջան, պատկերացրու, որ դրա վախտը չկա։ Համ էլ մեղքս ինչ թաքցնեմ։ Ես ճամփա գնալուց, սիրելի հետևորդներ ջան, չեմ սիրում հաց ուտել, մի տեսակ։ Չի գնում, չի ստացվում։ Մամա, լավ արած եկավ, չէ՞, հա, լավ անձրև չեկավ։ Դուռ պատուհան ներքև սաղ բաց ա, որ Ալեքս ջան, ափսետ բեր ու մի փիլիսոփայի։ Ահա։ Էս ստեղ։ Ապրես, ապրես։ Սոր մի հատ մեծ գործ արիր ինձ մար, պատկերացրու։ Էս պարոնին, տար խոհանոց։ Էս պարոնին հենց ասում եմ, ախպը տար թափի, ասում ա, կարող ա ես քու համար, գիտես, երեխա եմ։ Էլ չգիտի, բա էլ ով ա։ Спасибо, Թոնյա ջան։ Հա, ես սուրճ եմ խմում։ Այս ջուր չկա իրանց տան մոտ։ Չէ, նոր չկա։ Նոր բան ա։ Կա, բայց պապան ասել ա, չբացես։ Ես էլ պապային լսում եմ։ Մնմա դու լսես պապային։ Սրճեփտարել է, լվացել, իհարկե մաքուր էր, բայց ձեռի հետ էլ լիքը սրճեփով ջուր էի բերել։ Ինչևէ։ Վայ, առողջին բալի։ Եղեք, մենք հասցրել ենք մրսենք, գրիպու եմ պաչցի, նենց որ տեղը տեղին ցրտեց էլի։ Ինչքան ուզում ես լիմոնադ ու չգիտես ինչ խմի, որ վիրուսը ուզում ա, թեպետ մենք մրսած ենք սենց էլի։ Ինչևէ, շատ չմանրանամ։ Ահա, հիմա Ալեքսիս, սիրուն Ալեքս, արի, իմ լավ Ալեքս, արի։ Էս լա իմ Ալեքս բալային։ Ու մի տեսեք ոնց ա ստացվում, դեռ անպայման։ Դեռ շաբաթ օրն էր, ուզում էի գնայի։ Եկավ, ճնշումից չգիտեմ էն ուր ընկավ, իրա մասին ինձ հիշացրեց։ Դրանից հետո մի խոսքով ուրիշ գործեր եղան, շատ չեմ ուզում մանրանամ։ Ու այսօր էլ ասում էի, всё, ես գնալու եմ, արտարասիչ։ Շնորհակալություն։ Դուք եկել եք գրեչկա Ալեքս, դու գնա, հա։ Խոժակ մեզ էր։ Ով տենում եք ժողովուրդ, ինչ տղա ունեմ, ես հո ասենք իրան, չէ, խրատել, ինչ տամ ես իրան, չէ, շնորհակալություն, մի խոսքով էլի, սենց բաներ։ Այսօր դեռ երեկ էր, ասի, всё, վաղը մայիսի 1-ա, չենք աշխատում, չենք աշխատում, որն ա, երեխեն տանն ա, առանց երեխու էլ չէի ուզում գնամ, թե չէ Ալեքսիս դպրոց ուղարկեմ, մի րոպե գնայի գայի հրես բանացորոնեն չի ես իմ թե դուրա։ Գիտեի, որ իրանք կնեղվեն, էլի, որովհետև այդ տանն էլ երեխա կա, մի խոսքով չմանրանամ, իրանք չեն ուզում, ես էլ չեմ ասում։ Բայց շատ-շատ եմ սիրում իրանց, մի յուրահատուկ կին ա, մի, չգիտեմ, աննկարագրելի բնավորության տեր կին ա, ցավոք սրտի մեծ-մեծ վիշտ ունի, բայց որ նայում եք իրա հարս ու կեսուր հարաբերությունը, չէ, չկա տենց բան, պատկերացնում եք, մարդը կորցնի աղջկան, Աստված ջան, ու հարսին ասի աղջիկս։ Այ այդ ձևի տուն եմ ես գնում, որ օրինակելի մարդիկ են շատ։ Մի խոսքով, ասեցի, всё, կոֆես եփեց։ Ասեցի, ուրեմն գնում եմ այսօր ես մի արդեն ճանապարհին էի ելնելու, մեկ էլ երեկ պատվերներս նկարահանելու ժամանակ Լուսինեից զանգ եմ ստանում, որ հիշում եք, որ ասում էի մի կնոջ հետ եմ ծանոթացել, ով գնացել ա Երուսաղեմ, մի կն ասում ա, այն հետևից բաները կհանես, բայց այսօր էլ թող տենց մնա, կհանեմ։ Մի խոսքով, Ալեքս, կտանես խոհանոց, էլի։ Այ, եկեք սենց նստենք։ Ինքը չի սիրում, որ իրա ասածին ուշադրություն չեմ դարձնում, լավ ա սենց նստենք։ Մի խոսքով, էլի, մեկ էլ այդ կինը զանգեց, ինքն էլ զույգ երեխեքի մամա ա, Ալեքս, ձեր դասանում Նարեն ու Արինան ո՞նց են իրար նման։ Այ այդ ձևի երեխեք են մեր տուն գալու։ Զույգ քույրիկներ են մեր տուն գալու։ Հա, զանգեց, ասեց՝ Անահիտ ջան, մենք որոշել ենք վաղը գանք։ Այ քեզ բան, ամաչեցի։ Ամաչեցի, որ ասեմ, գիտես, ես ուզում եմ վաղը տեղ գնամ, էլի, ես ինչքան վաղ տա պլանավորում եմ, էսա մի շաբաթ ա փաստորեն, էս ինչքան վաղ տա պլանավորում եմ ու չի ստացվում, հոզորով չի։ Ու սենց մինչև մտածում էի ինչ պատասխանեմ, մեկ էլ ասում՝ Անահիտ, ես գիտեմ, որ դու ռեմոնտի մեջ ես ու անցած անգամ տեսա քու խառնվածքը, բան, ես չեմ ուզում քեզ նեղություն տամ, պետք ա գանք ձեր տուն, ձեզ վերցնենք ու գնանք ձեր քաղաքում Տաշիր կա, իմ երեխեքը Տաշիրն են շատ սիրում, ասում եմ, չէ, ցավոք սրտի մեր քաղաքում չունենք Տաշիր։ Ասեց, ուրեմն Վանաձորին դե ծանոթ ա, կգաս գնանք Վանաձոր, այնքան սենց մի տեսակ ներքին ուրախություն ապրեցի, ասում եմ, Աստված ջան, լա տես էլի, Աստծու գործը ինչ հետաքրքիր ա, համ ինձ ծանոթություն ա բերում, համ էլ ինձ տանում ա Վանաձոր, որ ես իմ պլաններից չշեղվեմ։ Այ էդ էր ամենահետաքրքիրը, Տեր իմ Աստված, շնորհակալ եմ քեզ։ Ու ես սենց ներքին հրճվանք ապրելով Լուսնեն, հա, Լուսնե ջան, խնդիր չկա, կգնանք Վանաձոր, ու հմի էտա առավոտ պատրաստվել է, պատրաստություն եմ տեսնում։ Այս պարոնս արդեն կուշտ ա, ինքն իրա նախաճաշն արել ա, տար այնտեղ ջազվեն է տար։ Կոֆե ես խմում։ Այս տղան, սիրելի հետևորդներ ջան, կարոտել ա, չէ, լվալու տար, Ալեքսանդր։ Հա, Այնտեղ։ Հա։ Այս տղեն սկսել ա կարոտել Աշոտաբերդի կյանքը, բանից պարզվում ա, մաման ասում ա, մենք տատու թոռ էինք կենում, մի-մի բաժակ կոֆե խմում, ասում եմ, այ մամ, այս տարիք երեխին, ինչ կոֆե, ինչ կոֆե, ասում ա, հաշվիս հյուրերս եկան, թե չէ, ասում ա, կոֆեիկ։ Ու մի էս վերջերում անընդհատ ինքը սենց կոֆեի տեղ ա կանգնում, դե հայերն արդեն մակ կոֆե, տենց բաներ են, կամ Ռոյալի բու են խմում։ Ես իրան հլա որ հնարավորինս սենց հետ եմ քաշում, չեմ ուզում տամ, էլի լավ բան չի։ Այդքան բան, սիրելիներ ջան, այ թե Աստծու գործերն իրոք անքննելի են։ Ես ախր այդ կինը ընքան ջերմ ու լավն էր, պատմել եմ, չէ, որ իրա պրոֆիլի նկարի պատճառով չէի ուզում ծանոթանամ, այ մարդ ասում եմ, էս ոնց կլինի սենց բան, հետո ոնց որ մեկն էլ ինձ ասեր, լավ, լա փորձի, էդ ա, ու մի աննկարագրելի բնավորության տեր կին ա, չեմ տեսել իրան, ինքը դե ինձ տեսել ա, պատկերացնում եք, ոնց ասեմ, մարդը Էջմիածնից վերակենում գա հասնի մեր տուն, համ ուրախանում եմ, համ կոկորդս այսենց խեղդում ա, համ ոգևորվում եմ, համ փառք եմ տալի Աստծուն, ոնց կարելի ա, ոնց կարելի ա Աստծուն շնորհակալ չլինել, այ էս ամեն լավ պահերի համար, ու հլա տեսեք էլի, իրոք էդ որ вообще սենց խոցելի պահեր էլի, ես պլանավորում եմ գնամ Վանաձոր, իմ մոտ հյուր ա գալիս, ու հյուրս էլ ասում ա, չէ, արի էլի Տաշիր չկա, իմ էլ ասում եմ, դե գնանք Վանաձոր, ասում ա, ասում եմ, հա, սենց, ասում ա, նիուժելի ձեր մոտ չկա Տաշիր, ասում եմ, չէ, չկա, կգաս, ասում ա, որ խնդրում եմ, էլի գնանք Վանաձոր, ասում եմ, տո ես եմ քեզ խնդրում, ինձ Վանաձոր էլ պետք այնքան էի ծիծաղել։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, այ սենց անցնում ա մեր օրերը, Ու երեկ Նիկայի հետ զրուցում եմ, ասում եմ, այգուց ինչ կա, ինչ ես անելու, ինչով եք զբաղվել ու բան։ Ասում եմ, հեչ, հյուրեր ունեմ, ասում է, ով ա, ես ճանաչում եմ։ Ասում եմ, չէ, ես սկի ես չեմ ճանաչում։ Ու մարդը էլի դե անհանգստանում ա և այո, շատ ճիշտ ա անում, որովհետև մի ժամանակները ուրիշ են, ու այ, ասում ա, այդ մարդիկ գործ ունեն, որ գալիս են, ասում եմ, չէ, ասում ա, բա ձեր խաթր են գալիս, ասում եմ, պատկերացրու, որ հա, ու ասում ա, մալադեց, ինչքան հետաքրքիր մարդիկ կան, և այո, ինչքան հետաքրքիր մարդիկ կան։ Ահա, այս սենց բաներ։ Ես իմ սուրճը մեծ հաճույքով խմեցի, որովհետև առավոտից չէի խմել։ Հագել եմ իմ էս շորը, այնքան շատ սիրեցի։ Ես էս ոճի շորերը շատ, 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 շատ սիրեցի։ Էս հա բարով խերով սեզոնը կգա, կհագնեմ, հով-հով իմ համար կֆռֆռամ։ Մանավանդ Երևանում ինքնա որ կա։ Հիմա ուզում եմ ցույց տամ, ինչ եմ տանելու։ Հա, ջան։ Չէ, բեր տուր ինձ։ Հրատեսով վայրի։ Ուզում եմ ցույց տամ, ինչ ենք տանում։ Հա, էսա կզանգեմ։ Ինչ ենք տանում, սիրելի հետևորդներ ջան, իրանք ոնց են ասում, առողջություն այդքան էլ ճիշտ, փառք Աստծո, օդի դո ապրող մարդիկ են, բայց եկեք ասենք, որ մեկս մեկիս հյուր ենք գնում, ոչ մի անգամ դատարկ չենք գնում, չէ՞։ Ես ինչ եմ տանում։ Իմ պատրաստած ձեռքի չուչխելներից եմ տանում, ինքը հաստլիկ, փափլիկ, էս ես եմ կոտրել, որ տանելը հնարավոր լինի, սենց, մի խոսքով էլի կա, կարևորը քանակը չի, կարևորը որակն ա, էս են խիստ հեյթերներին եմ էլի ասում, սենց մի հատ ուշադրացեք հավեսով, ահա, էս, էս, սա դնենք, այս սենց տոպրակ, դրած էր հանել եմ, որ ցույց տամ, Էս, էս, բայց ազնիվ չէր, եկեք պատասխանեմ, էլի մի հատ էս զանգին, ես չեմ սիրում, որ անպատասխան եմ թողում, մանավանդ որ տեսել եմ, ուրիշ բան ա տեսած չլինեմ։ Էս ենք տանում, հալած յուղ չունեմ, թե չէ հալած յուղ կտանեի, կարագ եմ պահում։ Մի րոպե։ Բարլուս, բարլուս։ Սրճենք, հա, էսա կգամ։ Հա։ Ահա, ստեղ հարևանս ա սուրճի կանչում, այնտեղ վարպետներն է կանչում, սենց Էս իմ սարքած չեռնասլիվն ա, սիրելի հետևորդներս։ Հա, տենց էլ լինելու ա։ Էստեղ էլ ամուսնյակիս բերած թեյերն ա, նախընտրեցի էս մեկը, սիրելիներ ջան։ Բարև, բարև։ Մեկ էլ այս սենց էլի ռուսական իմ ամուսնյակի բերած քաղցրն ա։ Եվ իհարկե սա եմ տանում մեծ սիրով ու մեծ սրտով, որովհետև իրանք արժանի են ամենալավին։ Տեղավորենք, հետո Շուշանիս էլի կպատվիրեմ ու իմ համար էլի կհասցնեմ։ Դա սենց ոչ մի բան չի էլի։ Կարողանամ հարմարացնեմ, քանի որ Վանաձորին անծանոթ եմ, ծաղիկներ էլ եմ ուզում, հուսամ կգտնեմ ու լավ կլինի էլի, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Այս սենց։ Այս իմ տոպրակը։ Սիրո մամայը։ Հիմա այս ամեն ինչը սենց թողամ, իջնեմ վարպետներն եկան, տենանք գոնե այսօր չորացել ա, թե չէ։ Ու գնամ հարևանիս հետ սրճելու։ Էլ ոնց ասես, եթե ես հենց նոր եմ սրճել, քանի որ հարևանի հետ ի սուրճը ասեք, որ ընտիր ա։ Գնացի։ Մեկ էլ Ալեքս ջան, ես մեկ էլ գիտես ինչ եմ բերել, նայ։ Դու ում որ ուզում ես քո ընկերներից, էսի կարաս բաժանես տալիս։ Ում որ ցանկանում ես։ Քո ցանկությամբ։ Էդի թևնոցներ են, բայց քեզ ես եմ բերել։ Ալեքս, գիտես որտեղից են բերել? Երուսաղեմից։ Հիսուս պապիկի գերեզմանի մոտ են դրել, հետո բերել։ Ուղիղ մի գիշեր մնացել անդե։ Ժամը 7-ին փակվում է գերեզմանը ու ասենք դու եթե ներսում ես չես կարող դուրս գալ։ Վերջը տես։ Դու էդ հավանեցի։ Հա, դանա Հիսուսով է։ Հա։ Հա։ Ապրեն Նարեն ու Մանեն, հա։ Նկարեմ ձեզ կուզեք, չէ՞։ Իրանք զուգ քույրիկներ են։ Զույգ են իրանք, բան էս։ Զույգեր են։ Էս էլ Ալեքսի ընկերների համար շատ ապրեք։ Էս էր մամային ասեմ, ո՞րն էր։ Էս, չէ՞։ Հա, որը արդեն այն ինչը Էս էլ Լուսինես ասում ա, որ Թամար տատի կտուն կունենա։ Իրա տան բանալից, էս տար պահի դե որ տատինն ասա։ Էս էլ ընդեղի քաղցր, հա։ Էդի պայմանական, որպես քաղցր։ Էս այսենց գլխաշոր։ Էս էլ Ալեքսի։ Էսի գիտես ոնց, էսի պիտի Հիսուս Տար դիր դե տատին։ Շնորհակալություն ես Խնդրեմ, բան ես։ Առանձնապես բան չի, բայց ընդեղից Չէ, շատ, շատ, պատկերացրեք բանը, ապրանք չէի կարողանում բերել, այնտեղ չեն թույլ տալի, էլի, քանակ էլ որ տեսնում են, вообще։ Շնորհակալ եմ շատ, շատ։ Աստված բոլորիս նպատակներն ու երազանքները թող կատարած լինի։ Ստեղ Ալեքսը նստել ա դեմը, ես ինչքան ասում եմ, չէ, մեկը հա։ Հա, հա։ Քեզ տեղամ։ Տեղը գիտեմ, աշպապեցի կողքը։ Գեղ Ռեմանը դուք քցի երեխո, էլի երեխեն կարող ա չկարենա։ Բան, ոնց ասեք դուք, հա։ Թեքում եք աշպապեցի ծախը։ Մուկս։ Հիմա հասնենք Վանաձոր, նոր կասես, կլի։ Իհարկե, Մամա, տեսեք, որ ես բան էի անում, նստում էի 5 համարը, ես վարորդին բան էի հարցնում։ Էս մեկալ, հա, հեռախոսդ որոշել ես փչացնել։ Տոքը։ Չրապացել մեքենայի։ Այ։ Հա։ Ալեքս, սրանից առաջին ավելի մեծ էր։ Էսի առա, որ ես քշեմ, ձեռիցս մեկալ էս բաներ։ Ճիշտ եմ ասում։ Ալեքս, Ալեքս։ Էս ես իմ համար Այ լավ պատասխան։ Իսկ գիտեք ոնց թեքվել։ Սենց թեքում եք աշպապեցի։ բանը, Ահա, եկել ենք Տաշիր։ Գնա բարձած։ Օպա։ Այստեղ մենք Այդտեղ սառն ա, ստեղ եկեք։ Եկել ֆուշի կրասիկո։ Նար, ո՞րն ես ուզում, հələ նայ, բալես, ո՞րն ես ուզում։ Օ, գորչիցան եկալեցի։ Եղամ, էդի մռի ա, էդի մի տուր երեխան։ Ձեզ մոտ դրեք։ Այս, այս, ահա, այսի մռի չէ։ Էս ինչ ա։ Ձուկի Սիրելի բաժանորդներ, նոր ունեք էս ֆուշիները, դուք եք կերեք։ Ու ասում Հա, լավ է, չի։ Հա, Մանե ջան, սենց լավ ա։ Քեզ նկարեմ։ Այս համով հավիկը ոչ մեկ չի կերել, որ Հա։ հավիկն ու ոտիկը կփոխեք, անպայման կփոխեք։ Ահա, всё։ Իրանք զույգ քուրիկներ են, եկել են մեզ տեսության։ Շատ նայեք իրանց։ Մենք մաստերն եմ, մաստեր։ Իրոք։ Եկան հիմա։ Ու երեխեքը վայելում են։ Մեր համար վայելում է, Հա։ պրոստը վայելում։ Հա։ Ճիշտ էլ անում եք։ Սա ինչ է։ Ամեն մեկ իր խմելու տեղն ունի։ Հեղը բան անենք, ասում խմես, որ քրտնես էլ մեկ բան խմես, հա։ Տղես, էն ուր գնացիր։ Խոհարարի մոտ։ Ինչ ասիր։ Ասի շնորհակալություն, ասի։ Բռնի հեռախոսը, իջի արի Ալեքս ջան։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Որտեղ մնացիր։ Էն մի կողմը, էն մի կողմը գնա, էս սենց արի։ Շատ լավ ժամանակ անցկացրինք, շատ հաճելի։ Հիմա քայլենք Վանաձորով։ Գիտեմ, որ Վանաձորը կարոտած հետևորդներ շատ-շատ ունեմ։ Սիրելիներ ջան։ Ու ուզում եմ հիմա էլ գնամ այս տոպրակս հանձնեմ, իմ տիկին Գայանեին տեսնեմ։ Սպասի, Ալեքս։ Մամ, iPhone-ս։ Մյուս մայթը մայրը։ Դեմի մայթը։ Արի։ Այնքան լավ է, լավ է, Արի։ Նստի։ Ես մի քիչ սպասում եմ։ Ոչինչ։ Կարա ես տենց լինի։ Այս գնաց արա։ Գնացինք։ Через 100 метров продолжите третий съезд. Прямое движение, третий съезд. Կլորը։ Լավ ես։ Լավ է։ Շուտ է։ Поверните налево. Այնտեղ փողոցն անցել էի Ալեքսին թողել, որ ես տաքսի վերցնեմ, պարոնը խառնվել էր։ Через 1 километр 500 метров поверните налево, а затем поверните направо. Դե մասը սպասել է, Հա, ոչինչ, դե բա տաքսին պետք էր։ Առանց տաքսի չի, Ալեքս ջան։ Չէ՞, մամ։ Տեղդ լավն էր առաջին։ Հա, լավն է։ Ամրագոտին չէր խանգարում։ Չէ։ Չէ։ Չէ, չէր խանգարում։ Դե լավ։ Այստեղ լավ է ծաղկել։ Սպասում ենք, որ մեզ գան դիմավորեն։ Էսա հմի այդ աղջկան որ ինչ Մամ, այս խոտը է, սենց մաքրում։ Հա, Ահա, սիրելիներս, տուն ենք եկել, սպասի, հա, Ալեքս։ Ուզում եմ մի հատ մանրակրկիտ ձևով ցույց տամ։ Ուրեմն շատ-շատ հաճելի ու լավ ժամանակ ունեցանք և մեր տանը, և Տաշիր պիցցայում։ Լուսինեն ու Ալեքսը լավ հավեսով լեզու գտան իրար հետ, աթոռը քաշի, մեր նստի, մյուսը։ Ու սկզբում երեխեքը չէին ուզում, որ ես իրանց նկարեմ, դե ես էլ իրանց կարծիքը հաշվի առա, չնկարեցի, հետո որ շփվեցինք արդեն Տաշիրում, էս կողմ, էն կողմ, Մանեն ասում է, բա մեզ չես նկարի, ասեցի ուզում ես, ասեց հա, նկարահանեցի, լավ զգացինք, շատ հավեսով, շատ լավ բալիկներ էին, լավ ծնողների տեր ու չգիտեմ, ինձ որ դուր եկան, ես միշտ ասել եմ, չէ, ցանկացած երեխու էլ շատ-շատ սիրում եմ, ոնց կարելի է, երեխեքը անմեղ էակներ են, ոնց կարաս կամ չսիրես, կամ առավել ևս քննադատես, չկա նման բան, իմ ուղեղում չի տեղավորվում նման բան։ Հիմա իրանք ճիշտ ա Լուսինեն ցույց տվեց, ներկայացրեց, բայց ես կեսից նկարահանեցի, էս ընդեից բերած քաղցր ա, այս մամայի հետ կոֆե կխմենք պարզ ա, էս ասում ա, Անահիտ ջան, քո խոհանոցի համար եմ բերել, ինքը էս պատկերն ա, կախելու տեղով, եղեք, էնքան ես ինձ լավ եմ զգում, էնքան ես ինձ, ոնց ասեմ, գնահատված եմ զգում, լրիվ անծանոթ, լրիվ օտար մի մարդ, խոսքի օրինակ, իմ համար հոգա, հերիք չի, Էջմիածնից էլ գա հասնի ստեղ։ Ոնց Աստծուն շնորհակալ չլինեմ, չգիտեմ։ Այստեղ ուզում եմ ցույց տամ այս գլխաշորը, սիրելի հետևորդներ ջան։ Բացեմ, ինքը սենց ա։ Ինքան էլ նուրբ ու սիրուն ա։ Քո համար ա, թե իմ համար ա։ Քո իմ համար ա, Ալեքս ջան։ Չէ, իմ համար ա, թե քո համար։ Այս սենց օրինակ։ Ասենք, որ ցանկացած հայ կնոջ էլ պետք ա։ Էս հետո կծանեմ, ճռճռոցը կադրից դուրս։ Հիմա անցնենք ստեղ, դե բրիլոկը տեսաք, մեկն էլ մամային Ալեքսն առանձնացրել ա, որ մաման գա տանք, էս բերել ա երեխին, լսեցիք, ասավ կտաս ընկերներիդ, ում կուզի, ոնց կուզեք։ Այստեղ էս Ալեքսի համար ա, հեսա։ Ու այսենց տարբեր բրիլոկ, Երուսաղեմ, կախազարդ, նույն ինքը, հա, էս, մեկ էլ այս ա էր շատ հետաքրքիր բան, սիրելիներս, ինքը ստեղ USB տեղով ա, էս իրա միացնելու տեղն ա, էս էլ արդեն պարզ ա, չէ՞։ Լույսը որ վառվի, ինձ թվում ա հասկացաք։ Ահա, հիմա էս էսքանն է, շատ-շատ հաճելի ու շատ լավ ժամանակ անցկացրեցինք, սիրելիներ ջան։ Էս էլ տեսնենք, Ալեքսը ում կուզի, ոնց կուզի։ Մեկը ինձ։ Հա։ Նրանց էլ կտանք, ձեռքերս թողում ա, չգիտեմ թե ինչ։ Մենակ այն միտքը, որ Երուսաղեմից բերված ա, տպավորիչ ա էլի շատ։ Հիմա գնացել ենք տիկին Գայանեի մոտ, շատ նեղվեց, համբերի։ Շատ նեղվեց, որ դատարկաձեռն չեմ գնացել, բայց թե ես սիրում եմ համ իրան, համ իրա ընտանիքը, իրա մարդ տեսակը, մի խոսքով շատ եմ սիրում։ Բացի, եթե այդքան անհանգիստ ես, դուրս գալու պահին ինքն էլ մեզ նվեր տվեց ու Ալեքսը անհամբեր սպասում ա, թե էս ինչ ա։ Օրագիր։ Բլոկնոտ։ Գրիչի հետ։ Բայ գրիչի ծայրին էլ նայենք։ Էս ար, Ալեքս։ Էս էս, էլ ինչ կար, հանի։ Դուխի։ Քեզ մարա։ Չէ, սա տղա։ Եթե կարող է քեզ մարա։ Հոտը շատ լավն ա։ Օй, քո համար ա։ Հա, դե մարա։ Էս օծանելիքը, սիրելի հետևորդներ ջան։ Լավն էր, կա, չէ, մեկ-մեկ ինձ նենց ա թվում, որ պահի տակ տղամարդու օծանելիքը ավելի լավ բույր ունի, քան կանացին։ Էս մեկն էլ ոնց հասկանում եմ, իմ համար ա, ասա Վանայիկ ջան, որ խոհանոցդ նոր ա, ես էս ամանը սիրեցի շատ, ինչքան լավ ու բարի կին ա ինքը։ Ասում ա, ես ոնց որ իմ համար կառնեի, տենց էլ քո համար եմ վերցրել։ Հետաքրքիրը նա ա, որ ես սրանից ունեմ, ոչ թե հենց սրանից ունեմ, էս որակը ունեմ, դե նկատած կլինեք, ինձ ծովինարս ա նվիրել, մի խոսքով, ու ստացվում ա, որ իմ էս խոհանոցը հենց լինի, ասել եմ, չէ, որ սպիտակ ու շատ նուրբ, շատ ճաշակով, օրինակի համար ելակ կդրվի, գիլաս, չգիտեմ, ինչ էլ ուզենք, կարող ենք դնել։ Շնորհակալություն կրկին անգամ իմ սիրելի տիկին Գայանեին։ Ահա, սիրելիներ ջան, ինչքան ժամանակ էր, իրան էլ եմ ասում, ասում եմ, ախր էս քանի օր ա որոշում եմ, որ գամ ու միշտ մի բան ինձ խանգարում ա, սկզբից ինքնազգացողությունս վատացավ, հետո ներվայնացա, մի խոսքով սենց բաներ, բայց Աստծու կամքով էտա այսօր համ հյուր ընդունեցի, համ հյուր գնացի, համ հաճելի ժամանակ։ Լավն էր, Ազիզ ջան։ Սա ինչ, այս էլ բացեմ։ Չէ, թող տենց մնա հետո։ Էսի օրագիրը մեջ բացեմ։ Բացի։ Սիրտը տալիս ա, բացես, բացի։ Բայց ճռճռալու է Ալեքս։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, էս էլ, էդ ինչ էր, Ազիզ ջան։ Էս էլ էդ ա։ Սիրուն։ Օրագիրը։ Բլոկնոտ ավելի շատ, Ալեքս ջան։ Ահա որ։ Որ մեջը գրեմ, էլի։ Հա, սրտիկս։ Հեսեք։ Այսքան բան։ Հիմա մի ճռճռացնի, Ալեքս։ Էս խոհանոց ունենք, էս դնենք այստեղ։ Հալա գնացել ենք էս պաման, Ես քեզ ասել եմ, գաղտնիքներ ունենք, չէ՞։ Դե վсё։ Գալիս ես գնանք տատի խանութ։ Չէ։ Հլա դեռ չէ։ Հիմա ոյ Ալեքս։ Հələ Հիմա, էսի սիրելի գիտես ոնց։ Էսի Հետևորդներ ջան, դա քեզ պետք չի։ Ալեքս, քո հետ եմ։ Դա քեզ պետք չի, ասում եմ։ Էսի քեզ մարա։ Դե հանի։ Հիմա նայեք փորձարկելու է 100 ձևի։ Ուզում եմ, այս քանի օրա ուզում եմ կանաչի ցանեմ, ծաղիկներ ցանեմ, այնտեղ մայթում այն ծառերի արմատի մոտ ուզում եմ մի երկու ծաղիկ ցանեմ, հետո որ դուրս կգա կջրեմ, սենց էլի։ Այդպիսի բաներ եմ ուզում անեմ։ Մեկ էլ տեսնենք այլ ինչով ենք զբաղվում։ Բայց մինչև այդքան անելը մի հատ հագուստս փոխեմ։ Դրսում նենց անուշ ու լավ եղանակ կա, այն երկու օրը ահավոր ցուրտ էր, ահավոր։ Այսօր էլ վարպետներն եկան, հետ գնացին, որովհետև չի չորանում ու վերջ, չի չորանում։ Հուսանք եկել եմ էլի դուռ լուսամուտ բացել, սիրելիներ ջան, որ օդ խաղա, սկվազնյակ անի ու ամեն ինչը լավ լինի։ Հələ տեսեք, օր կա, չի հերիքում, օր էլ կա, որ ամեն ինչն էլ հասցնում ես անես, դրան զուգահեռ գնացի հարևանիս հետ սրճեցի էլ, ասում է, միշտ դու ես կանչում, արի սրճենք, այսօր դե ոչ աշխատանքային ա, ինքը տանն էր, նստեցինք հարևաններով, հավեսով ժամանակ անցկացրինք ու եկանք, այդ ժամանակ էր կապրաստիկի Լուսինեն զանգեց, եկել էին անցել, հետո իրանք զույգեր էին, իր երեխեքը, ու շատ-շատ հետաքրքիր երեխեք էին, չգիտեմ, տպավորիչ երեխեք էին շատ, շատ հաճելի էմոցիաներ ստացանք, շատ հաճելի զրույցներ ունեցանք, այն կարգի, որ Նարեն ասում էր, էլի եմ ուզում ձեր տուն գամ, ասում եմ պապային ու մամային, ասում ես, էս ա մի քանի օրից կոնկրետ փոշոտում ա։ Նենց եք գալիս, առավոտը շուտ գաք, իրիկունը, եթե կուզեք կգնաք, կուզեք կմնաք, մի խոսքով սենց։ Հա մամ, ասում ա, կարանք գանք, մի խոսքով, տեսնենք առաջ Աստված ոնց կստացվի, ու ես էստեղ զգում եմ, որ սկսել ա այս կապած մազերը իմ գլուխը ցավացնել, որովհետև շատ եմ պինդ կապում։ Այդքան բան, սիրելիներ ջան։ Այսօր այս ձևի հագեցած ու լավ օր ունեցանք, փառք Աստծուն, շնորհակալ եմ Աստծուն, հաճելի պահերի, հաճելի րոպեների համար, տնավարի, հայավարի, նստեցինք, ասինք, խոսացինք, տպավորություն էր, որ մի 1000 տարի իրար ճանաչել ենք։ Այ դրա համար եմ ասում, անձնական շփվելը ուրիշ բան ա, ճիշտ ա, ես օնլայն հարթակում փորձում եմ ներկայանամ նենց, ոնց կամ, ու փառք Աստծու ստացվում ա, որովհետև երբ որ արդեն անձնական ենք շփվում, ասում են, պատկերացրու, որ ոնց երևում ես, այ հենց այդ ձևին էլ կաս, ու փառք Աստծու, այդ խոսքը ինձ շատ տարիներ առաջ իմ լավ բարեկամ, ինձ հարազատ դարձած քույր Աննան դեռ ասավ, ասում ա, Նայիդ, ես քեզ ոնց պատկերացնում էի, հենց այդ ձևով էլ քեզ տեսա, ու իրոք լավ էր դա։ Այնպես որ ես ուրախանում եմ, որ կարողանում եմ նույնանման տպավորություն թողամ, էլի, ոչ թե սուդումն ուրիշ, սուփռումն ուրիշ, կա, չէ՞, տենց արտահայտություն։ Մի խոսքով, ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր, ու թե որտեղ կհանդիպենք, ոնց սիրում եմ ասել, ցույց կտա տեսախցիկը։ Գնացի։ Մեր մոտ 7-ը անցա, այ սենց սիրուն օր ա անում։ Էստեղ ինչ ունեմ, սերմեր։ Եվ ուզում եմ տանեմ, ցանեմ։ Էն օրը տեղն արեցի, Դենիկան փորել էր, գիտեք։ Տեղն արեցի ու հենց ուզում էի ցանեմ, ստեղ արդեն հագուստս եմ փոխել։ Հենց ուզում էի ցանեմ, վայ մի սելավ, ես իմ թե էն ինչ կարգի, որ ոչ մի բան անել հնարավոր չէր։ Դրա համար տենց մնաց ու մնաց։ Հիմա ստեից էս ինչ է, ինձ տիկին Գայան էսա, երևի ձայնային եմ ասում, հասել եմ թե ոչ։ Так, փոցխը տանեմ, հետո եկեք իրար հետ գնանք, կակաչներիս մի հատ նայեք էլի, ինչ սիրուն են, ես էս սրանք եմ սիրում, ավազն էլ ա հետս էլ պետք ա, եկեք սա ստեղ թողամ, ջան, ջան, Հայաստան, տեսեք, հենարը տեղն արի ու տենց էլ մնաց, ցանել, մի քանի բուռ հող ա, ինչ ենք անում, սիրուններ ջան, սիրուն, հավեսով ցանում ենք, ոնց են ասում, մեկը հազար, ահ, քանի տարի ով ա ցանել, չգիտեմ, խիտ եմ ցանում, նոսր եմ ցանում, տեղ կա խիտ ա, տեղ էլ կա նոսր ա։ Օպալա։ Մի քիչ սենց, նենց էլ հավեսով տաք ա հողը, էլ ասելու չի։ Այ սենց սիրուն ցանենք, սիրելիներ ջան, հետո փոցխով կուղղացնեմ։ Պետրուշկա ու համեմ եմ ցանում։ Հետո այն սոխերից եմ վերցնելու ու էդ էլ։ Էդ էլ կցանեմ։ Հոպպա։ Ասես զակազով լիներ։ Էս էլ էսպես։ Անենք սա մի քիչ խորը տամ ու այսենց փակեմ, սիրուններս։ թվում ա, սկի էլ փոց խբերելն էլ իզուր եղավ։ Այս թե որ բերել եմ, մի հատ էլ սենց տանեմ, բերեմ, հավասարացնեմ։ Այսենց։ Սա եղավ իմ սրտով։ Հոպպա։ Այսպես։ Всё։ Ինքանը ցանեցի։ Հիմա գիտեք ինչ եմ ուզում անեմ։ Էսա ասեմ։ Այ Ալեքս։ Այդ թող մնա։ Էս խի ասեմ։ Օպպա։ Լավ է, շրջեմ, թող չորանա։ Աղբի մեջ ջուր էր թափել։ Բարև ասիչ։ Բարև Բեներդոն։ Այստեղ եկեմ։ Ուզում կարգի բերեմ ու ծաղիկ ցանեմ։ Այստեղ։ Օպա, հեն մաքրել եմ։ Այստեղ գնամ։ Ուղղակի չորացել է արդեն, այն որ թաց էր, այ վաղ տեյարա։ Ահա, ստեղ եկել ենք։ Առաջին նվերը կհասնի Վիկային։ Վիկան ընտրել է այս։ Իր մաման էլ հավանեց։ Ասում է, դա լավ խորհրդանիշ է։ Դու վեր կալ, թե ուզում ես։ Մեծ սիրով։ Ես էլ սա կընտրեմ։ Տուր այդ Վիկային, սրտիկս։ Այս է կտամ Միլուշին, ասում։ Միլուշին, որը կտաս։ Սպաս մի հատ, ես ինձ ընտրեմ, Վիկա, սա տայսա մետ կտանես դեպս։ Ահա, այն է քոնն, Ալեքս։ Ով ա բերել, կասես Ալեքսն ա քեզ տվել։ Կասես Ալեքսն ա ինձ նվիրել։ Այո։ Ալեքս, ես ես ամեն սիրով օգտագործեմ։ Օգտագործի, որը քեզ Ինձ հավեսի գցեցիք։ Ախ, Շնորհակալություն շատ։ Ալեքսին առանձին են էլ ա բերել, Ալեքս, լացիս դու բալա։ Էսա Վիկա։ Այ են մեկը։ Վիկա, հրավա ինչ ինչ եմ բերել։ Այդ բրասլետը։ Վիկան է ունի դրանից, Ալեքս ջան։ Վիկա, ես քեզ այս բրելոկներից տալիս եմ, որը կուզես։ Այս կախս պարուսակիցը։ Վայ, թևի վրա տես, իրոք ինչ հավես ա նայվը։ Բացառնես սակվածները։ Այ։ Աչում է Հիսուս։ Ալեքս։ Քո Սուրբ Հոգով վախինա։ Ո՞յցով է տանը։ Էդ ի՞նչ լե հիշեցիր Էս, էդի։ էս Հիսուսով էս բրելոկն ա, նայ։ Ինձ էլ նվիրել։ Ես սենց էլ չհասկացա, Այս ոնց ա ինձ կոչվում։ Մամ, էս սենց արիր, հիմի էս երկու թելից բռնի ձգի։ Ես չեմ կարող։ Բռնի, ըհը։ Մի ծառ, ըհը։ Դե հա։ Սպասի մի րոպե։ Էս սա Ինձ հետաքրքիր ա, որ ձեռս տակս տնեմ։ Չէ, Ինձ բան ցավ չի։ կտա։ Չէ, դժվար։ Դե էս էլ սենց մի քիչ անցկացնենք, որ էս իմ գործին չխանգարի, է։ Չի խանգարի, ասված ոչ կան։ Ոյ սրտիկս։ Իմ ամենազիզ բալան։ Կարա՞մ քեզ մի հատ հաստամ։ Էս Դու ինձ 7 հատ էլ կարաս հարց Էս էլ ընդեղի կոնֆետ ա։ Բացի ուտենք, Ալեքս։ Դուք եք ուտել, բա ես Այ Լուսինեն ասում ա, մի գիշեր մնացել ա գերեզմանում այդ Հիսուսի։ Հա, սա հենց որ սենց տակը կոխեց երևում, հա։ Չէ։ Մամ, հրասա Հիսուսը ո՞րն է։ Հիսուս պապիկը։ Հիսուս պապիկը։ Աստված պապիկը, Ազիզ։ Որ աղոթում են, որ Տերը Այո, այո։ դնում է Այո, գլխից, ապրեն, ասորնակ իրանց վրա իջնի, բա ինչ ասեմ, քիրիկ, էս ես ինչ ելա։ Ոչ մի բան էլ չի։ Մամ, մի հատ դու բացի էլի, չի լինում բան։ Բեր ցույց տանք բաժանորդներին քու սիրուն ձեռքի Նայես վրա։ թևդ բարձրացրում ելնի մե։ Ցավդ տանեմ։ Արե, Լուսին, էն ինչքան լավ բան։ Սպասի կյանք։ Ամենաթանկ։ Թամար տացի, որը կուզես կամ քեզ տամ, Վայ, արա, տատը տի քեզ տալա, ինչից ես խաբար։ մի կամ քեզ հաստամ Տատը իրա բոլոր դրագացիները քեզ ուն արեք ինձ տա։ մեջ, որ Չէ, էն ա հրես Լավ, քո մաման պտտի ալը։ կապեց, էլի։ Այ, էստես, ինչքան բան է։ Չէ, որ դնե, որ քեզ տամ։ Էդ հատուկ Էս ասավ, հա, ինքն ասավ, էս հատուկ Ալեքսի համար եմ բերել։ Հա, բա Ասավ են էլ բերել եմ, իրա ընկերներին կտա։ Տնեմ ջանիդ մեր։ Հա, կտամ է։ Քո աղբորը կտաս, քո Նարեկ աղբորը։ Դավիթին Օй, Ազի ջան, սա, Յուրահատուկ ա, չէ։ սա շքեղություն ա, Հիսուսն ա, էլի կանգնած, լա նայ սենց։ Մամ, կարամ քեզ Սա вообще չհանես, Ազիզ, էս երկուսն էլ չհանես։ Բա որ մտնեմ բաղնիկ, բա Հետաքրքիր ա, լողանալուս մամա կօգնի կհանես։ Ալեքս։ Թամար տացի, Լա կարամ բեր քեզ տեսնենք տամ։ սենց դրած։ Կուզես էս Սպասի, որը մի մեկը րոպե, էսի տամ, մեզ։ որը էս մեկը քեզ տամ, էս մեկն էլ ինձ։ Դու ինձ տվել ես, էլի լա տեսնեմ քունը որից ա։ Իմը խաչովն ա։ Քունն ու Ալեքսինը համարյա թե հա, համարյա չի, նույն բանը դուս եկավ։ Ինչն ա նույն բանը։ Լարիտեն ա։ Ալեքսինը սենց կլոր ա։ Դե բեր ես է այդ կլորից վեր ունեմ, Ազիզ։ Արի ես Բեր։ քեզ սա տամ։ Չէ, չէ, դա քունն ա, դա չհանես։ Դուր հլա, մամ։ Բեր, բեր այդ կլորը վեր ունեմ։ Լար քանդի քիրիկ։ Մա մի հատ հետաքրքիր բան, էս մաման ուզում էր իրանը փոխեր, հետո ասում ա, չէ, որն ընտրել եմ, թող նա մնա։ Ու որտեղից, որտեղ միտքս ընկավ, մաման ասում ա, արի Նարեկին հարցնենք, որը որ ընտրել էր Նարեկը, մաման առանց Նարեկը տենալու ասում ա, այ էն որ առանձին խաչ ա, էն կուզեմ։ Հիմի սենց կտրել ենք, էս է մաման նվեր ա առե, դնելու ա ուղարկի։ Էս էլ ա, էլի խաչերով ա, իմ բալայի շորով։ Զուգադիպ էլ էր մի այլ կարգի։ Տես։ Թամար տացի։ Այ թամար տացի։ Իսկ մի հատ հաստամ, հա։ Այս է թևին ա սենց սիրուն։ Կապիշոնով։ Սիրուն ա շատ։ Եթե էլ հետը կկապվի, вообще ինտեգրացիան կլինի։ Թող բարև մաշի։ Հələ ինձ սիրուն ա, Լուսինե ջան, կրկին անգամ ապրես։ Քաղցրը համտեսեցինք, էլի համով էր։ Առաջարկեցի նաև էս կախազարդերից, բայց Նարեկը տենց բաներից հեռու ա, չի սիրեմ։ Դեռ մի բան էլ Ալեքսիս ա ասում, Պոնչիկ ջան, վերջացրու։ Այդտենց։ Թամար տացի։ Հա ջան։ Իսկ այդ շորը ո՞նց են մարդիկ շփոթում, հլա ասա էլի։ Պասիլկի մեջ դնում են, Ալեքս, մենք ոնց ենք ստանում, դու չգիտես։ Գիտեմ։ Ահա։ Այդտենց։